Բարև բոլորին։ Այսօր հունիսի 26-ն է, լուսնային 9-րդ օրը, որը սկսվում է ժամը 12:36 րոպեից մինչև հունիսի 27-ը, ժամը 13:54 րոպե։ Լուսնային 9-րդ օրվա խորհրդանիշն է՝ չղջիկ և ծիր կաթին։ Այսօրը կոչվում է կարմայական փորձությունների օր։ 9-րդ լուսնային օրը մենք աշխարհը տեսնում ենք ծուռ հայելու մեջ։ Սա մոլորությունների օրն է։ Մենք սխալվում ենք, բայց միևնույն ժամանակ ձգտում ենք ամեն գնով պնդել մեր ասածը։ Այսօր հսկայական թվով վեճեր ու կոնֆլիկտներ են լինում։ Այսօր ոչ ոք չի լսում դիմացինին, բացի իրենցից, և միևնույն ժամանակ բոլորը վստահ են իրենց բացառիկ և բացարձակ իրավացիության մեջ։ Մեզ կարող են հետապնդել անհասկանալի վախերը, և ավելի լավ է չտրվեք դրան։ Ինքնապաշտպանության համար անհրաժեշտ է ընտրել համապատասխան հանքանյութ կամ փայտ։ Քարն առավել արդյունավետ կլինի աջ ձեռքի, միջնամատի մատանին կամ որպես շղթայի կամ թելի վրա կախազարդ։ Փայտի կտորն ավելի լավ է կրել աջ գրպանում և ժամանակ առ ժամանակ շոշափել։ Փայտե թալիսմանն ավելի լավ է գնել կամ պատրաստել ձեր ծննդյան օրը և օգտագործել ոչ ավելի քան 1 տարի։ Ավելի շատ մեր տունը կպաշտպանեն սպիտակ ծաղիկները։ Տունը պաշտպանելու համար լավ է մաքրել անկյունները և պահարանները։ Ոչ միայն տարբեր մարդիկ են գալիս մեր տուն, այլև մենք ինքներս և մեր ընտանիքի անդամներն են վատ էներգիա կուտակում տանը, տարբեր կենցաղային վեճերի պատճառով։ Շրջեք բնակարանում ժամացույցի սլայքի ուղղությամբ, վառվող մոմը ձեր աջ ձեռքին։ Քնելուց առաջ երկու սոխը կիսով չափ կտրատեք։ Սոխի չափը նշանակություն չունի և մեկական կեսը դրեք սենյակի յուրաքանչյուր անկյունում։ Առավոտյան առանց ձեռքերով դիպչելու սոխը հավաքեք և թաղեք մի տեղ։ Սոխի փոխարեն կարելի է օգտագործել նաև սխտորի հատիկները։ Այս լուսնային օրվա էներգիան չափազանց բարենպաստ է մարդկանց համար։ Սա այսպես կոչված սատանայական օրն է, երբ ակտիվանում են բոլոր մութ ուժերը և բացասական էներգիաները սկսում են գերիշխել։ Հնարավոր են անհիմն անհանգստություններ, վախեր, մռայլ մտքեր, նաև պետք է զգուշանաք խաբեությունից։ Հնարավոր են բոլոր տեսակի դժբախտություններ, վատ լուրեր։ Այսօրը ոչ մի նոր բան սկսելու կարիք չկա։ Անցանկալի է երկար ճանապարհորդության մեկնել և ինչ-որ կարևոր գործ ձեռնարկել։ Հետաձգեք մինչև ավելի լավ ժամանակներ այն ամենը, ինչ կարելի է հետաձգել, քանի որ կարող է ամեն ինչ ձախողվել։ Փորձեք զսպել զգացմունքները, նույնիսկ եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան ձեզ հրավիրում է կամ հրահրում է կոնֆլիկտի, զայրույթի և ագրեսիայի։ Մի փորձեք ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցել, պաշտպանել ձեր կարծիքը։ Այսօր դա կարող է սխալ լինել, իսկ վաղը դուք կզղջաք ձեր երեկվա պահվածքի համար։ Հանգիստ անցեք ձեր սովորական գործին և հանգստացեք։ Նրանք, ովքեր հիվանդանում են այսօրը, պետք է իմանան, որ հիվանդությունները վտանգավոր են, բայց ոչ մահացու։ Հատկապես խոցելի են սիրտն ու նյարդերը, չի բացառվում նաև թունավորումը։ Հղիություն այսօրը համարվում է սատանայական, այն հակացուցված է մտերմության և բեղնավորման համար։ Եթե հղիանաք այսօրը ապանա կարող է դառնալ հազվագյուտ չարագործ, վտանգավոր կախարդ կամ սև մոգ։ Համենայն դեպս մետաղադրամի մյուս կողմն էլ կա։ Եթե երեխան փախչի նման ճակատագրից, ապա նրա կյանքը կդառնա սարսափելի տանջանքներով ու փորձություններով լի։ Լուսնային 9-րդ օրը ծնված երեխաները երկար ու բեղնավոր կյանք են վարում, բայց ոչ շատ հեշտ։ Հաճախ նրանք դժգոհ են և տառապում են ուրիշների կողմից առաջացած թուլիմացություններից։ Նրանք պետք է անընդհատ ինքնամաքրվեն, ազատվեն տոքսիներից, ինչպես ֆիզիկական, այնպես էլ աստրալից։ Սանրվածքի համար, սև էներգիան չզոհացնելու համար այսօր պետք է կտրեք ձեր մազերը։ Սա կկանխի կոնֆլիկտներն ու վեճերը։ Այսօրվա սանրվածքը կկանխի նաև առօրյա անախորժությունները, որոնք կարող են առաջանալ ձեզ մոտ։ Պլանավորեք սանրվածքը 9-րդ լուսնային օրվա համար և եթե չստացվի, ապա լուսնային օրվա սկզբում գոնե 1 թել կտրեք։ Բաց գույները կօգնեն խուսափել դժվարություններից, եթե ներկեք ձեր մազերը։ Կօգնի ձեզ ցրել ձեր գլխում կուտակված վատ մտքերը և կկանխի անախորժությունները հարաբերություններում։ 9-րդ լուսնային օրը պետք է նվիրել այն գործերին, որոնք վաղուց սկսվել են և պետք է շարունակեք միայն դրանք։ Մնացած ամեն ինչ կարող է սպասել։ Օրը կտրականապես հարմար չէ ֆիզկուլտուրա և սպորտ սկսելու համար, հակացուցված են ուժային վարժություններն ու յոգան։ Հասկանալի է, որ եթե դուք գործարան ունեք, ապա հիմարություն կլինի դադարեցնել դրա աշխատանքը լուսնային ցանկացած օր։
Բայց զերծմնալ նոր տեխնոլոգիաների ներդրումից նոր աշխատակիցներ ընդունելուց եւ նոր պայմանագրեր կնքելուց դա կարող եք։ 9-րդ լուսնային օրը գրանցված ընկերությունը մի խնդրից դուրս կգա միայն մյուսին հանդիպելու համար եւ հազիվ ծայրը ծայրին կհասցնի կրելով մշտական կամ պարբերաբար մեծ կորուստներ։ Այս լուսնային օրերին դժվար է ներդաշնակության հասնել ինչպես գործնական, այնպես էլ անձնական հարաբերություններում։ Օրը հակված է կռիվների ու քաշքշուկների։ Աշխատեք խուսափել չմտածված գործողություններից ու կոնֆլիկտներից։ Ստեղծագործական աշխատանքի համար օրը բարենպաստ է, բայց ոչ ֆինանսական գործարքների համար։ Եղեք ուրախadir անգամ ամենամտերիմ գործընկերոջ հանդեպ, եւ ավելի լավ է բոլոր ֆինանսական գործարքները տեղափոխեք մեկ այլ օր։ 9-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ ռոմանտիկ ծանոթություններից, քանի որ հնարավոր է հանդիպում սիրային պատրանքի եւ սիրային գայթակղության հետ։ Կարող է չհասկանաք, թե ձեզ հետ ինչ պատահեց եւ երբ արթնանաք արդեն ուշ կլինի։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ։ 9-րդ լուսնային օրը գրանցված ամուսնությունն իսկական տանջանք է երկու ամուսինների համար։ Նրանք կզգան, որ իրենց ստել են։ Ամենից հաճախ նման ամուսնությունն ավարտվում է բուրըն ամուսնալուծությամբ, թեև կան երջանիկ բացառություններ։ Նման օրը կնքված միությունը կարող է նաև հանգեցնել նրան, որ ամուսինները շարունակում են միասին ապրել եւ տանջել միմյանց։ Միևնույն ժամանակ նրանք հազար արդարացումներ եւ պատճառներ են գտնում նման անբնական համակեցության համար։ Մոլորությունների օրը պետք է չափազանց ուրախալի լինեք ամեն ինչի նկատմամբ։ Եթե այս օրը ձեզ հրավիրեն Աստվածաշունչը կարդալու, ապա ամենայն հավանականությամբ անմիջապես կմտնեք ինչ-որ աղանդի մեջ։ Դուք հեշտությամբ կմտնեք դրա մեջ, բայց ելք փնտրելու համար երկար ժամանակ կպահանջվի։ Թափված կաթը, ինչպես կոտրված հայելին, ուժեղ նախազգուշացում է, որ դուք պետք է վերանայեք ձեր կյանքի հավատը։ Գիշերը, հատկապես մութը, կարող են շփոթեցնող լինել։ Մղձավանջային երազներ կարող եք տեսնել ծանր ու ցավոտ, որոնցից արթնանում են սարսափելի ճիչերով։ Այսօրվա երազները մարգարյական չեն լինում։ Նրանք նշանակություն չունեն, բայց իհարկե կարող են նյարդայնացնել։ Այսքանը լավ եղեք։